Լավ։ Սպասենք։ Սկսենք, սկսենք, ժողովուրդ ջան, սկսենք։ Հարգելի լրագրողներ, շնորհակալ եմ, բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ արձագանքել եք մեր հրավերին եւ այսօր պատրաստ եք միասին քննարկել այն թեման, որը որ մենք առաջարկում ենք այսօրվա հանրային քաղաքական դիսկուրսում որպես կարևոր թեմա։ Ինչպես գիտեք, վերջերս կայացած Հանրապետական կուսակցության համագումարի ընթացքում նախագահ Սարգսյանը, հիմնավորելով կուսակցության կողմից խորհրդարանական ընտրություններին չմասնակցելու որոշումը, միաժամանակ նաև կուսակցության անունից մի քանի ծրագրային առաջարկ հնչեցրեց ուղղված իրական ընդդիմությանը, եւ այդ առաջարկությունները բնականաբար ոչ միայն քաղաքական հայտարարություններ են, այլ նաև գործնական հեռանկար ունեցող մոտեցումներ, որոնց ընթացքում մենք փորձելու ենք մեր լուման էլ դնել ընդդիմության հաղթանակում։ Այդ չորս առաջարկություններն էին. առաջինը մեր ծրագրային մշակած պոստ Նիկոլ շտեմարանի տրամադրումը ընդդիմադիր կուսակցություններին, նրանց, ովքեր կհետաքրքրվեն։ Երկրորդ առաջարկությունը վերաբերում էր քաղաքական եւ միաժամանակ բարոյական հայտարարագրին, կախված այն հանգամանքի հետ, որ ոչ միայն կուսակցությունները ընդդիմադիր, այլ նաև իրենց ցուցակում ներառված առաջին 30 համարները կվերցնեն իրենց վրա նաև անձնական, բարոյական, բացի քաղաքականից, պարտավորություն որևէ կերպ չհամագործակցել Նիկոլ Փաշինյանի կուսակցության հետ հետընտրական շրջանում, բնականաբար ավելի կարևոր է։ Մեր երրորդ առաջարկությունը վերաբերում էր մասնակցության արշավին, որը իրականացվելու է «Գնա, որ գնան» կարգախոսի ներքո, այսինքն գնա ընտրությունների, գնացեք ընտրությունների, որպեսզի Նիկոլ Փաշինյանը գնա, հեռանա։ Եվ չորրորդ առաջարկությունը վերաբերում էր Երևանում մոտ օրերս կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին։ Նախորդ երեք, այսինքն մենք թվարկած չորս առաջարկություններից առաջի երեքի հետ կապված աշխատանքները համապատասխան ընթանում են եւ այդ ուղղությամբ նույնպես մենք մեր խոսքի տերն ենք։ Այսօր ուզում եմ ավելի շատ ձեր ուշադրությունը գրավել, սևեռել Եվրոպական քաղաքական համաժողովի հետ կապված մեր առաջարկությունների վրա։ Ինչպես գիտեք, Եվրոպական քաղաքական համաժողովը լուրջ, շատ լուրջ միջազգային կլասի քաղաքական միջոցառում է։ Այդ ձևաչափը ստեղծվել է 2022 թվականից։ Իհարկե, հայկական իրականության մեջ այն ունի շատ բացասական կոնոտացիա ինքնին, հիշեցնեմ, որովհետև 2022 թվականի հոկտեմբերին էր Պրահայում, երբ Նիկոլ Փաշինյանը ստորագրեց, համաձայնեց այն դիրքորոշման հետ, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում եւ Արցախից հրաժարվելու քաղաքական վերջնական, այսպես ասած, իր հայտարարությունը տեղի ունեցավ Պրահայում Եվրոպական քաղաքական համաժողովի շրջանակներում։ Իհարկե, կարող ենք այդ համաժողովը այդ պատճառով չսիրել, բայց չի կարելի երևի քննադատել կամ չսիրել պրոսպեկտը, ինչա թե այդտեղ խմած ժամանակ մեքենան վարի ես տվել։ Այդ պրոսպեկտը մեղավոր չի, որ քո վարորդը եղել է հարբած։ Նույնը այստեղ է, քաղաքական համաժողովը եվրոպական մեղավոր չի, որ մեզ ներկայացնում է Նիկոլ Փաշինյանը, մեղավոր այնքանով, որքանով այդ քաղաքական լիդերները եվրոպական օգտագործում են Նիկոլի գործոնը ընդդեմ փաստացի հայկական շահերի եւ հայ ժողովրդի շահերի, առաջնորդվելով սեփական գերակայություններով, բայց համաձայնեք, որ մեր մեղադրանքի առաջի թիրախը այդ իմաստով եվրոպական առաջնորդները չեն, որքան Հայաստանը ներկայացնող ռեժիմը եւ ինքներս մենք, որովհետեւ հանդուրժում ենք այդ ռեժիմի առկայությունը առ այսօր։ Ինչևէ, ինչու են գալիս Երևան։ Գալիս են Երևան պարզ պատճառով։ Եվրոպական քաղաքական համաժողովի այդ անդամ են, ինչպես ԵՄ անդամ երկրները, այնպես էլ ոչ ԵՄ անդամ երկրները։ Ոչ ԵՄ անդամ երկրները ներառում են ոչ միայն հետսովետական երկրները, ինչպիսին Ուկրաինա, Մոլդովա, Վրաստան, Հայաստան եւ այլն, այլ նաեւ Բալկանյան երկրներ, Թուրքիա եւ երկրներ, որոնք Եվրոպա են, բայց ԵՄ անդամ չեն, քաղաքական իմաստով Նորվեգիա, Իսլանդիա, Մեծ Բրիտանիա եւ այլն։ Եւ քաղաքական այդ մարմինը տարին երկու անգամ գագաթաժողով է անում։ Մի հատը անում է ԵՄ շրջանակներում, մի գագաթաժողով, մյուսը անում է ոչ ԵՄ շրջանակներում։ Հիմա նախորդը եղել է Դանիայում, ԵՄ սահմաններում, գալիքը պետք է լիներ ԵՄ սահմաններից դուրս։ Այս սա մանրամասնում եմ, որպեսզի մենք հասկանանք նաև տրամաբանությունը եւ այդ գործողությունների եւ մեր առաջարկվող ծրագրի։ Երբ որ եվրոպական առաջնորդները որոշում կայացրեցին համաժողովը հենց այս ժամանակահատվածում կազմակերպել Երևանում, ակնհայտ է, որ չեն առաջնորդվել պարզապես մի հատ ԵՄ, մի հատ ոչ ԵՄ սկզբունքով, այլ որոշել են գալ հենց Երևան, հենց այս օրերին, որպեսզի իրենց քաղաքական աջակցությունը հայտնեն Հայաստանում գործող դավաճանական ռեժիմին։ Եվ սա է Երևանում այս օրերին կազմակերպվելիք Եվրոպական քաղաքական հանրույթի համայնքի գագաթաժողովի բուն ուղերձը, ինչը կտրականապես մերժելի է որպես երևույթ, որովհետև ակնհայտ է, որ իր մեջ պարունակում է նախընտրական միջամտության հստակ էլեմենտներ, անգլերեն դա կոչվում է electoral interference։ Այն ինչ որ եվրոպական համայնքը մշտապես քննադատում է այլ երկրների պարագայում, օրինակ մեղադրում է Ռուսաստանին, Մոլդովայի ընտրությունների միջամտելու կամ Թուրքիային, Բալկանյան երկրների ընտրությունների միջամտելու, ինքը անում է Հայաստանում։ Այսինքն լավ է, այս ձևաչափը լավն է, այս ձևաչափը պետք է մի օր գար Հայաստան, վատ է, որ գալիս է հենց այս ժամանակահատվածում եւ հենց այս մտադրությամբ։ Այսինքն լավ բանը վատ առիթով մեզ վրա փորձում են փաթաթել, եւ սա իհարկե մերժելի է որպես քաղաքական որոշում եւ մոտեցում։ Գագաթաժողովը, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանը փորձելու է վերածել իր նախընտրական քեֆի, նախընտրական խնջույքի։ Ակնհայտ է, որ բնական անվտանգային միջոցառումներից բացի Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ անելու է, որպեսզի եվրոպական հանրույթի ղեկավարները, իսկ դրանք մոտավորապես 40 երկրների պատվիրակություններ են, մի մասը առաջնորդած ղեկավարությամբ, մյուսը այլ կառավարական ներկայացուցիչներով, որպեսզի այդ մարդկանց մեկուսացնի Հայաստանից եւ հայ ժողովրդից։ Այսինքն, դուք տեսնում եք արդեն, հա, քաղաքում երևում են այդ նախապատրաստական աշխատանքները, Նիկոլը ամեն ինչ անելու է, որ կոպիտ ասած իր քեֆը չհարանվի եւ եվրոպական առաջնորդները չառերեսվեն իրական Հայաստանի, մեր իրական Հայաստանի, ոչ թե Նիկոլի իրական Հայաստանի, խնդիրների, ցավերի, շահերի եւ դժգոհության հետ։ Այն առաջարկը, որ մենք անում ենք, շատ պարզ է։ Այդ առաջարկը հակաեվրոպական չէ, այդ առաջարկը պրոեվրոպական է, որովհետեւ մեր առաջարկության հիմքում ընկած են իրական արժեքները եվրոպական, ինչպիսին են ազատությունը, արժանապատվությունը, մարդու իրավունքները, օրենքի գերակայությունը, դեմոկրատիան, քաղաքական հետապնդումների բացակայությունը, ազատ մամուլը, այն ամենը, ինչ ոտնահարված է Հայաստանում այսօր։ Եվ չգիտեմ, գիտեք արդեն թե չէ, կա համապատասխան պաշտոնական կայք, բացվել է եւ իրենք ունեն իրենց խորհրդանիշը։ Երկու սենց կլորակներ են, ինչ որ բան են փորձել։ Հիմա ներկայացնում եմ ձեզ մեր կողմից առաջարկվող միասնական պայքարի խորհրդանիշ, հակախորհրդանիշ, իսկ իրականում այս խորհրդանիշը ավելի եվրոպական է, քան այն, ինչ որ եվրոպացիները հրամցնելու են որպես իրենց բրենդ։ Մեր առաջարկած խորհրդանիշը սա է։ Մենք վերցրել ենք որպես հիմք եվրոպական քաղաքական համայնքի կողմից գալիք գագաթաժողովի խորհրդանիշը եւ դրան տվել ենք ավելի ազնիվ տեսք, որովհետեւ Հայաստանում պարզապես երկու բաներ չեն, այսպես ասած, կլորակներ չեն։ Հայաստանում այդ կլորակները կանդալներ են։ Հայաստանում իրենք գալիս են այստեղ ոչ թե ժողովրդավարություն քարոզելու, այլ գալիս են հիպոկրիսի երկդիմիություն քարոզելու։ Եվ մեր ուղերձը եվրոպական հանրույթին հետևյալն է. սա է այսօրվա Հայաստանի իրական պատկերը. կանդալված մարդ, կանդալված ազգ, կանդալված պետություն։ Եվ մենք, մեր կոչը իրենց շատ պարզ է. դադարեք երկդիմիությունը, stop hypocrisy եւ stand for democracy, կանգնեք ժողովրդավարության կողքին։ Սա եվրոպական արժեքների եւ հայկական իրականության մեկտեղման սիմվոլիկա է, որ մենք առաջարկել ենք օգտագործել։ Ասուլիսից անմիջապես հետո այս լոգոյի ֆայլերը բարձր, այսպես ասած, որակով կտեղադրվեն համապատասխան հարթակներում եւ առաջ անցնելով ասեմ, որ ազատ են օգտագործման համար, հանրապետականը չունի այստեղ որևէ հեղինակային իրավունքի կամ որևէ տենց էգոիստական նկրտումներ։ Հակառակը, մենք առաջարկում ենք, որպեսզի բոլոր ակցիաները, որոնք պետք է տեղի ունենան այդ օրերին, իրականացվեն միասնական բրենդի տակ։ Եթե այս բրենդից ավելի իմաստալից եւ ավելի կրեատիվ լուծում կգտնեն ուղերձի իմաստով մեր ընդդիմադիր մյուս գործընկերները, խնդրեմ, եթե ոչ, սա իրենց տրամադրության տակ է։ Եվ այսպես, Հանրապետականը մշակել է միջոցառումների ծրագիր, որպեսզի օգտագործի եվրոպական հանրույթի այստեղ գտնվելու փաստը բարձրաձայնելու համար երկու բլոկ խնդիրներ։ Հայաստանում ժողովրդավարության իրական վիճակը, այն է ժողովրդավարության բացակայությունը, եւ Արցախ իր բոլոր բխող խնդիրներով։ Արցախի մեջ մտնում է արցախահայության վերադարձի իրավունքը, ամենակարևոր բանը, կներեք, քաղաքական խոսույթում ընդդիմությունը հաճախ սա մոռանում է, բացի մեզանից, թող ներվի, գուցե չեմ լսել, այլտեղ չեմ լսել իրոք, որ խոսքը միայն արցախահայության վերադարձի իրավունքի մասին չէ։ Մենք չպետք է մոռանանք, թե ինչու է արցախահայությունը հայտնվել Հայաստանում, որովհետև ենթարկվել է էթնիկ զտման, ինչը ցեղասպանական գործողություն է։ Այսինքն արցախահայության իրավունքների պաշտպանության առաջին բազային փուլը իր մեջ ներառում է միջազգային գործող մեխանիզմներով եւ հնարավորություններով այդ էթնիկ զտման, ցեղասպանական գործողության հետ կապված դիվանագիտական եւ քաղաքական ջանքեր։ Այո, հետո վերադարձի իրավունք, նյութագույքային իրավունքներ, շատ կարևոր հոգեվոր մշակութային ժառանգության պահպանության եւ պաշտպանության իրավունքներ եւ իհարկե հայ ռազմագերիների հարցը Բաքվում, այդ թվում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության պատանդառումը։ Այսինքն մենք երկու բլոկ խնդիրներ ենք պատրաստում։